Նախևառաջ ես ուզում եմ ողջունել եւ կարծում եմ, որ մայիսյան տոնները հայ ժողովրդի համար անչափ կարևոր են եւ պետք է մենք կարողանանք ճիշտ ներկայացնել մեր հանրությանը, նրա նշանակությունը, խորհուրդը եւ կարծում եմ, որ ավելի քան պաշտպանության նախարարության կողմից տրվող համապատասխան եզրահանգումները, տեղեկատվությունը չեն կարող լինել այն լայն, այսպես բնութագրիչ, ուրեմն նյութը, որը որ կարող է ներկայացվել մեր հանրությանը։ Դրա համար ես ուզում եմ կարևորեմ այս ամենը, գտնում եմ, որ հայկական տոնացույցերի մեջ երկու ամիս կա, որը որ որոշակի խորհուրդ է իր մեջ պարունակում, մայիս ամիսը որպես հաղթանակների ամիս, մայիս ամսին է, որ մենք տարել ենք բարոյական հաղթանակ, պահպանել մեր ինքնությունը, հավատը ավարայրի ճակատամարտի ժամանակ, Սարդարապատ, Վարշաբարան, Ղարաքիլիսա, այս ճակատամարտերում տարած հաղթանակները հնարավորություն տվեցին, որպեսզի մենք սկսենք կերտել մեր պետականությունը։ Հայնական մեծ պատերազմում տարած հաղթանակները խորհրդային միության ժողովուրդների ընդհանուր հաղթանակներ եւ մեր իսկ պապերի ու հայրերի տարած հաղթանակներ եւ նրանց սխրագործությունները իրենց արտացոլումը գտան նաեւ մեր նորօրյա հայ ժողովրդի պատմության, մեր ազատամարտիկների, մեր բանակի գործունեության մեջ, եւ մենք կարողացանք ազատագրել հայոցինա ուրց բերդաքաղաք Շուշին եւ այն էլ հիմք հանդիսացավ պաշտպանության բանակի ստեղծման ուղղությամբ։ Ասել է, թե երատուն ասվածը, որ ընդունված է ասել հայ ժողովրդի մեջ, իրոք որ ճիշտ է եւ հայաստանյան հատվածի եւ նաեւ արաբական հատվածի ժամանակ, եւ քանի որ մեր բանակը առաջին հերթին կամավորական բանակ է եւ ստեղծման հիմքում կանգնած են եղել կամավորական ջոկատները, եւ մայիսի 8-ը նաեւ հանդիսանում է կամավորական շարժման այսպես միասնական համընդհանուր խորհրդանիշ հանդիսացող երկրապահ կամավորականների օրը։ Իհարկե երկրորդ ամիսը դա սեպտեմբեր ամիսն է, սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության օրն է եւ նաեւ 21-ը Հայաստանի, եւ այդ ամիսն է, որ հնարավորություն տվեց, որ մենք վերագտնենք երբեմնի մեր ձգտած, երազած անկախությունը, ազատությունը եւ ստեղծել պետություն, որը որ կամաց-կամաց այսօր առաջ է շարժվում։ Ես այդ առիթով արտահայտվել եմ այսպես, որ հայ ժողովրդի ճակատագիրը եւ նաեւ մեր պատմության իրադարձությունների զարգացումը թույլ է տալիս վերլուծելու եւ գալու հետեւյալ եզրակացության, որ մենք գտնվելով այսպիսի դժվար ռազմաքաղաքական պայմաններում միշտ էլ վտանգի պահին եղել ենք միասնական, եւ ընդհակառակը դրանից հետո խաղաղ պայմանները ոչ լիարժեք ենք օգտագործել ապագա վտանգների նախապատրաստելու համար, եւ գոնե մեր այս նորօրյա պատմությունը թույլ է տալիս ասելու, որ այս 22 տարիները մեր հնարավորության սահմաններում մաքսիմալ օգտագործել ենք մեր պետությունը եւ նրա բոլոր իշխանական թևերը կայացնելու եւ մանավանդ բանակը կազմավորելու, կատարելագործելու եւ այսօր աշխարհի առաջատար բանակների շարքում կանգնեցնելու մի կառույց, որը հնարավորություն է տալիս, որ մեր տարածաշրջանում լինի մրցունակ եւ նաեւ պահպանի մեր անվտանգության խնդիրները, եւ ընդհանրապես ասեմ, որ վերջին 20 տարիներին մենք լիարժեք օգտագործել ենք բոլոր գերատեսչությունների, պետական կառավարման մարմինների հնարավորությունները ոչ միայն ապահովման, այլ նաև դուք ինքներդ տեսել եք, նկատել եք, որ վերջին տարիներին նրանց լիարժեք ընդգրկմամբ տարբեր զորավարժությունների, որպեսզի ագրեսիայի դիմագրավման նախապատրաստման փուլում մենք բոլորս միասնական կերպով նախապատրաստ ենք։
Իհարկե, քանի որ մենք գտնվում ենք Մայիսյան տոների նախորեին, ճիշտներ ավելի կոնկրետ եւ ավելի խորը զրուցենք Մայիսյան տոների մասին եւ ես պատրաստ եմ այսօր զրուցելու ձեր հետ։ Ամենակարևոր ամենակիչը երևի թե Շուշիի օպերացիայի ասենք կոնկրետ դրամատուրգներից ձեր տեսակետն այդն է, որովհետեւ միշտ լսում ենք մեր օպերացիայի գուն մշակողներից ասենք Կոմանդոսի Ֆելիքս Գզովյանը մեր գլխավոր գերագույն դրամատուրգն է, բայց դուք որպես նաև ուղղություններից մեկի դրամատուրգ երբևէ կարծեմ թե շատ չեք պատմել ձեր համար օրինակ Շուշիի գուն օպերացիան սկիզբն ընթացքը եթե նսել Եվ որպես հարցի հավելում, հենց մայիսի 9-ին, այսինքն այդ օպերացիան պատահական համընկնություն է դահամարում, թե ինչ որ որոշվել է հենց ազատամարտիկների կողմից այդ օրերին, այսպես նաև այդ հաղթանակի դրամատուրգներն են ազդել։ Ինչպես է այդ համընկնումը միշտ, այսինքն այն մարդիկ, ովքեր ոչ չի եղել պատերազմի այդ ժամանակը, միշտ այդ համընկնությունը Ձեր օրինակ է եղել, բայց եթե կարելի է Մենք գիտենք որ եւ նորություն չէ մեզ համար որ շատ դաժան ճակատագրով ենք մենք ապրել։ Մեր ժողովուրդը իր պատմության յուրաքանչյուր ժամանակահատվածում յուրաքանչյուր փուլում միշտ եղել է հարվածների տակ եւ մանավանդ խորհրդային միության կազմավորման սկզբնական շրջանում ինչպես Հայաստանի մի մեծ հատված մնաց Թուրքիայի տարածքում դա խորհրդային բոլշևիզմի տարած համապատասխան քաղաքականության շնորհիվ էր այնպես էլ խորհրդային միության ղեկավարության տարած քաղաքականության շնորհիվ Արցախն ու Նախիջևանը տրվեցին Ադրբեջանին եւ այդ Ադրբեջանի տրմամբ չսահմանափակվեց կողմնակալ մոտեցումները հայկական այդ հատվածների նկատմամբ Ադրբեջանի ղեկավարության վարած կողմնակալ քաղաքականության շնորհիվ Նախիջևանը հայաթափվեց իսկ Արցախի մայրաքաղաքից եւ շրջկենտրոններից դուրս եկող բոլոր կարեւոր ճանապարհները մայրուղիները եւ ենթակառույցները անցնում էին ադրբեջանական բնակավայրերով որոնք 88 թվականից հետո Ուրեմն արագ վերածվեցին ռազմական հենակետերի, կրակակետերի եւ ընդհանուր առմամբ այսպես բավականին սահմանափակ պայմաններ էին ստեղծել Արցախի ժողովրդի ինքնագործունեության, կենսագործունեության եւ խաղաղ արարման համար եւ ուրեմն շարժման սկզբնական շրջանում իհարկե չգիտեմ քարերին նետելով, փայտերով դիվերսիոն հետախուզական գործողություններով նրանք բավականին ճնշման տակ էին պահում Արցախի ժողովրդին իսկ այնուհետև այդ հենակետերը դարձան բավականին լուրջ ռազմական հենակետեր եւ գնդակոծում էին խաղաբնակչությունը ընդ որում նաեւ մայրաքաղաքը որտեղից պետք է ղեկավարվեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ընդհանուր պաշտպանությունը եւ պետության երտումը եւ դա ստիպեց պետական ինքնապաշտպանության պետական կոմիտեի ղեկավարությանը ինքնապաշտպանության ուժերի ղեկավարությանը եւ հրամանատարությանը որպեսզի մենք այսպես վնասազերծենք այդ ռազմական հենակայանները գրակակետերը հնարավորություն ստեղծելու պետության ներսում շարժվելու Եվ գոնե պաշտպանությունը եւ ուշադրությունը միայն մեկ ուղղությամբ արտաքին պաշտպանության կազմակերպման ուղղությամբ իրականացնելու համար։ Եվ հերթականությամբ այդպիսի բնակավայրեր ուրեմն ազատագրվեցին, ընդ որում ասեմ, որ շատ բնակավայրերի մասին խոսում են, որ մենք նաեւ բավականին լուրջ, ասենք, ճնշում են գործադրել խաղաղ բնակչության վրա, այն ժամանակվա մեր վարած ճիշտ եւ նաեւ մարդասիրական քաղաքականության շնորհիվ բոլոր բնակավայրերի շուրջը կրակակետերի ոչնչացման ժամանակ հաշվի առնելով որ կարող է նաեւ խաղաղ բնակչության հոսք լինել
մենք մարդասիրական ուղիներ, մարդասիրական միջանցներ էինք բացթողնում։ Եվ այդպիսի մի հզոր հենակետերից մեկն էր հանդիսանում նաև Շուշի բերդաքաղաքը, հինավուրց բերդաքաղաք, որը տեղակայված է Բարձրավանդակում և այն ազատագրել է և քաղաքի շուրջը տեղակայված բոլոր բլուրների վրա տեղակայված ադրբեջանական կրակակետերը, հենակետերը ոչնչացնել, այնքան էլ դյուրին գործ չէր։ Շուշիի ազատագրման նախապատրաստման գործընթացը սկսվեց դեռևս 1992 թվականի մարտ ամսից, ասեմ, որ մենք այդ ողջ գործընթացը իրականացրեցինք ժամանակակից ռազմական գիտության պահանջների համաձայն, նախապատրաստվել օպերացիայի նշանակում է ճիշտ հետախուզել հակառակորդին, ճիշտ հետախուզել նրա կազմը, նրա տեղակայման վայրերը, ուժերի և միջոցների համապատասխան հաշվարկներ իրականացնել, տեղանքում աշխատել և որոշել այն ուղիները, որով պետք է մենք բարձրանայինք և ազատագրեինք, և համակողմանի բարոյական, նաև ապահովման բազմաթիվ խնդիրներ։ Շուշիի օպերացիայի նախապատրաստման պատրաստականությունը սկզբնական շրջանում մայիսի 2-ն էր դրված, բայց ինչ-ինչ պատճառների շնորհիվ այն հետաձգվեց և վերջնական ժամանակահատվածը մայիսի 7-ն էր, որ այնպես որ հատուկ չէինք պլանավորել։ Ասեք, որ եղանակի պատճառով։ Եղանակի պատճառով, իհարկե։ Եղանակի պատճառով չէինք պլանավորել մայիսի 9-ին ազատագրելու։ Եվ պատրաստականությունը մայիսի 7-ի լույս 8-ի գիշերն էր, ժամը 4-ը։ Իհարկե, օպերացիայի իրականացման համար ընտրվել էր 4 ուղություն։ Առաջի ուղությունը դա գլխավոր հարվածի ուղությունն էր, հյուսիսային ուղությունը, որտեղ ղեկավարն էր Վալերի Չիչյանը, երկրորդ ուղությունը դա այլ հարված անունն ենք մենք դրել, դա Շոշի ուղությունն էր, որի ղեկավարը որպես արևելյան ուղություն Ագու Կարապետյանն էր, մյուս հարվածը լայն շրջանցող հարված էր, հարավային ուղությունը, որտեղ ղեկավարն էր Սամվել Բաբայանը և որին էլ հանձնարարություն էր տրվել դուրս գալով Զարսլու Լիսագոր բնագիծը, վնասազերծել այդտեղ տեղակայված բոլոր կրակակետերը և միևնույն ժամանակ էլ ուրեմն մարդասիրական միջանցք ապահովել խաղաղ բնակչության դուրս գալու համար։ Եվ իհարկե մյուս կարևոր ուղություններից մեկը դա շեղող հարվածն էր, շեղող ուղությունն էր, հյուսիս արևմտյան ուղությունը, որտեղ որ ղեկավարը ես էի, դա Շուշիից հյուսիս արևմտյան ուղությամբ տեղակայված բավականին բարձր բարձրունքներն էին, խիտ անտառապատ տեղանքում, որտեղ որ տեղակայված էին բավականին լուրջ ուժեր, և այդ շեղող հարվածով ուժերի մի մասը պետք է մենք տեղափոխեինք այդ ուղությամբ, որպեսզի հնարավորություն լիներ Շուշի բերդաքաղաքը ջանասանի Քյոսալարի ուղությունը։ Եվ կարող եմ ասել, որ ճիշտ ժամանակին մենք կարողացանք և կրակային խոցում իրականացնենք, և կրակային խոցման ազդեցության ներքո ուժերը միաժամանակ դուրս եկան, մեր հրամանատարները ստորաբաժանումների, ջոկատների հետ միասին կարողացան շարժվել, և իհարկե Շուշի բերդաքաղաքի հետ մենք բոլորս ծանոթ ենք մագլցել այդ սարերը, ժարերն ի վեր և բարձրանալ հենց բուն իրենց հենակետերում ոչնչացնել այդ հենակետերը և ազատագրել քաղաքը, դա բավականին բարդ գործունեությունը, բայց միևնույն ժամանակ էլ դա մեզ հպարտություն է բերում, որովհետև մեր հրամանատարների ճիշտ ղեկավարման, հրամանատարների հմտությունների և ունակությունների շնորհիվ և մեր զինվորների արագ շարժվելու, նրանց անզնուրացության շնորհիվ, մեկը մյուսին աջակցելու, փոխարինելու այսպես պայմաններում մենք կարողացանք իրականացնել այդ խնդիրը, իրականացրեցինք, որովհետև կար նվիրում յուրաքանչյուր զինվորականի մոտ, իրականացրեցինք, որովհետև գիտակցաբար էինք մենք գնում դրան, գիտակցաբար ապահովելու Արցախի ներքին խաղաղ
կյանքը ներքին խաղ արարումը։ Շուշի ազատագրումով ես ասացի, որ մենք ավարտեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներսի բոլոր կրակակետերի վնասազերծումը եւ հիմնական ուղղությունը պաշտպանության իրականացման անվտանգության ապահովման տեղափոխվեց դեպի արտաքին շրջանակ, իսկ միակողմանի մտածելու շնորհիվ մենք կարողացանք նաև իհարկե հետագայում տոնել հաղթանակներ։ Շուշի ազատագրմամբ մենք նաև կապ հաստատեցինք մայր հայրենիքի Հայաստանի հետ, Լաչինի Միջանցքի ազատագրումը շարունակությունն էր վնասազերծման բոլոր այն կրակակետերի, որոնք որ մեկուսացրել էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Հայաստանից, եւ այդ միջանցքի ստեղծումը էր, որ մենք կարողացանք հետագայում համակողմանի ապահովման բոլոր միջոցառումներն իրականացնել եւ վերջնական հաջողություն ունենալ։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում կա արտագաղթ, պաշտոնական թվերով ոչ այնքան մեծ, ոչ պաշտոնական թվերով բավական չափերը ասնող։ Այդ խնդիրը ինչքանով է ազդում այդ բանակի համալրման վրա։ Ասեմ, որ Շուշիի ազատագրմամբ անպայման պետք է նշել, որ մենք հիմք ստեղծեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի ստեղծման, եւ մայիսի 9-ը բանակի տարեկան տոնն է, տարեկան տոնը, որը որ խորհրդանիշ է կամ կազմավորման օրվան, կամ մարտական հերթապահության ստանձնելու, կամ էլ որևիցե մի ի նշանավորում են որևիցե մի խոշոր օպերացիա, հենց խոշոր օպերացիան Շուշիի ազատագրումն էր, եւ այսօր պաշտպանության բանակը կանգնած է, կարելի ասել են, ամենավտանգավոր վայրում, հնարավոր գործողությունների, սադրանքների գլխավոր հարվածի ուղությամբ, եւ իր առջև դրված խնդիրները նա լիարժեք իրականացնում է, այն որպես հայկական զորամիավորում ամենամեծ զորամիավորումն է, լիակատար ստեղծված բոլոր իր մարտական եւ ապահովման բոլոր կառույցներով, եւ նաեւ ընդունում է եւ մեր փորձը, մենք վերարժեւորում ենք այդ ամենը, վերարժեւորում, որովհետեւ մեր բանակի ստեղծման առանձնահատկությունները հենց Շուշի ազատագրման օպերացիայի վերցնենք ռազմական արմեստի տեսանկյունից, որը որ արդեն իսկ մշակվել է դասագիրք, օգտագործում է այսօրվա մեր ուսումնական գործընթացն ապահովելու առումով, եւ նաեւ առաջատար փորձը պաշտպանության բանակի գործունեության հիմքում է դրված։ Մարդկային ռեսուրսների կառավարումը եւ համալրման ռազմավարությունը այսօր մեր ամենակարևոր ուղություններից մեկն է։ Երբ խոսում ենք ժողովրդագրական խնդիրների մասին, իհարկե մենք մտածում ենք ապագայի մասին։ Իհարկե խոսելով արտագաղթի մասին, ես չէի ուզենա այնքան էլ համաձայնվել, որ արտագաղթը այնքան մեծ է, որ այսօր մենք չենք կարողանում համալրել մեր զինված ուժերը։ Զինված ուժերի համալրումն իրականացնում ենք եւ դեռ երկար ժամանակ իրականացնելու ենք խառը սկզբունքով եւ պարտադիր ժամկետային ծառայության սկզբունքով, եւ նաեւ մենք տարեց տարի ավելացնում ենք մեր պրոֆեսիոնալ տառը, այսինքն գեներալների, սպաների, քաղաքացիական հատուկ ծառայողների, պայմանագրային զին ծառայողների, ենթասպանների քանակը մենք տարեց տարի ավելացնում ենք, եւ կարծում եմ, որ այսօրվա ստեղծած ռազմավարությամբ, զինվորական ծառայության մասին օրենքի մեջ, զինապարտության մասին օրենքի մեջ կատարվող համապատասխան փոփոխություններով լիարժեք ապահովում ենք զինված ուժերի համալրման ողջ գործընթացը։ Իհարկե, քանի որ աշխարհի առաջատար բանակները այսօր արագ տեմպերով անցնում են պրոֆեսիոնալ բանակի, ես նաև կոչ կանեի մեր ժողովրդին լայն կերպով ըստ հնարավորության ընդգրկվել պայմանագրային ծառայության, իսկ պայմանագրային ծառայության համար ընդգրկող զինծառայողների համար համապատասխան պայմաններ այսօր մենք ապահովում ենք, եւ ծառայության եւ մանավանդ առաջին գծում ծառայության վերցնելով պայմանագրային զինծառայողների մենք ապահովում ենք եւ բնակավայրերի պաշտպանությունը, միջական հենց գտնվելով
իրենց բնակավայրերում իրենց ընտանիքների պաշտպանությունը։ Սոցիալական խնդիր են լուծում, որտեղ նրանք ստանում են աշխատավարձ եւ աշխատավարձի ստացման հետ մեկտեղ կարողանում են հոգալ իրենց ընտանիքների խնդիրները, ասեմ, որ պայմանագրային ծառայության մանավանդ առաջի գծի զորամասերում, առաջի գծի այսպես սահմանամերձ բնակավայրերում ընդլայնմամբ մենք բավականին կանգնեցրել ենք հենց բնակչության դուրս գալը սահմանային բնակավայրերից։ Պարոն նախարար, գաղտնի չէ, որ մեր հասարակության մեջ նաև բնակի նկատմամբ վստահության հարցում, ասես չակերտավոր անվստահության հարցում նաև մեծ տեղ ունի այն խնդիրը, որ շատերը արտոնյալ կարգավիճակում են, կարող են ծանոթ բարեկամների միջոցով ազատվել բանակից։ Վերջերս բազմաթիվ մի քանի դեպքեր արձանագրվեց նաև նախարարության կողմից, որ փորձել են ռազմական բժիշկները, այսպես ասած, ազատել մարդկանց եւ դատական գործեր են հարուցվել, իսկ պատասխանատվության են ենթարկվել։ Ինչպիսի վերլուծություն դուք ունեք հիմա, այսինքն հսկվում է գործընթաց, այսինքն առաջիկա զորակոչերում ամեն ինչ նորմալ է լինելու, թե կարող են նորից հանդիպել նման դեպքեր։ Ասեմ ձեզ, որ բանակի նկատմամբ հասարակության վերաբերմունքը երկակի է։ Ընդհանուր առմամբ բանակ հասկացության նկատմամբ բոլոր պետություններում էլ վերաբերմունքը ի սկզբանե դրական է, մանավանդ մեր պայմաններում, երբ բանակը իրականացնում է մեր երկրի պաշտպանությունը, ապահովում մեր խաղաղ բնակչության խաղաղ արարումը, անվտանգությունը, մանավանդ այն պարագայում, երբ որ մենք հաշվի ենք առնում, որ Արցախյան գոյապայքարի ժամանակ ի վերջո բանակը հանձնել է այդ քննությունը, եւ այսօր էլ մարտական հերթապահության մեջ ամեն օր հանձնում է քննությունը, դեմ առ դեմ կանգնած լինելով հակառակորդի հետ, գտնվելով նրա միջական, այսպես կրակի ներգործության ներքո, կատարում է իր առջև դրված խնդիրը, ընդ որում բարձր մարտական ոգով եւ ստորաբաժանումների բարոյական բարձր մակարդակով։ Ես ասացի, որ եւ երկրորդ տեսանկյունից, որ բանակի մեջ իհարկե ի վերջո կան բացասական երևույթներ, որոնք որ հասարակության մեջ այսպես ընդհանրացվում են եւ որոշ մարդկանց մոտ նաեւ բացասական կարծիք է ձևավորում բանակի նկատմամբ, դա ասենք զինծառայողների, ասենք նախկին հիշողությունները զորացրվելուց հետո բանակում հարմարվողականության փուլը, ծառայությունից քաղաքացիական կյանքի կամ քաղաքացիական կյանքից ծառայության, զորակոչիկների, բոլոր զինվորների, ասենք ծնողների մտահոգությունները, կարոտը իրենց երեխաների նկատմամբ, ընդհանուր առմամբ բերում է այնպիսի իրավիճակի, որ բացասական նաև տրամադրություններ են ստեղծում բանակի նկատմամբ, որոնք որ ժամանակավոր են։ Ես քիչ առաջ ասացի, որ ժամկետային զինվորական ծառայությունը դերևս մնալու է երկար ժամանակ, որպես մեր համալրման սկզբունքներից մեկը։ Շուրջ 5 տարի է ես անհաշտ պայքար եմ մղում բոլոր տեսակի անարդարությունների դեմ։ Զորակոչի նկատմամբ այն կարծրատիպը, որը որ դերևս գոյություն ունի եւ մեզ է փոխանցվել խորհրդային միությունից, որ երբ սկսում է զորակոչը, պետք է մտածել, լեզու գտնել զինվորական կոմիսարիատների հետ, գտնել մարդիկ, որոնք որ կօգնեն ավելի հեշտ ծառայության վայր ուղղելու, գտնել բժիշկներ, ազատել, ասենք, հարազատներին, երեխաներին զինվորական ծառայությունից։ Դրա դեմ մենք անհաշտ պայքար ենք մղում։ Այսօր համապատասխան աշխատանքներ ենք մենք տանում, որպեսզի կարգավորենք առաջին հերթին զորակոչի ձևավորման ողջ գործընթացը, եւ մենք գտնում ենք, որ օրենքի համաձայն 16 տարեկանից կցագրումը բավական չէ, որ հայրենիքի պաշտպանը ձևավորվի, եւ հայրենիքի պաշտպանը պետք է ձևավորվի հենց սկսած ընտանիքից, մանկապարտեզում, դպրոցներում, եւ 16 տարեկանից կցագրման ժամանակահատվածից հետո նաեւ զինկոմիսարիատների համապատասխան վերահսկողության ներքո մենք կազմել ենք հայրենիքի պաշտպանի ուրեմն գիրքը, գրքույկը, որտեղ որ բոլոր ուղություններում համապատասխան
այսպես աշխատանք է տարվում նշելով եւ առողջական եւ նաեւ անձնական հատկանիշները յուրաքանչյուր զորակոչի, որպեսզի հրամանատարների մոտ ավելի այսպես դյուրին լինի նրանց հետ աշխատելը։ Համապատասխան համակարգ է ձևավորված, որպեսզի հետևենք նաեւ նրանց առողջական խնդիրներին, առողջապահության նախարարության եւ պաշտպանության նախարարության համագործակցությամբ 16 տարեկանից մենք հետևում ենք նրանց առողջությանը։ Այլ բան է, թե ինչպես է յուրաքանչյուր անհատ կամ յուրաքանչյուր ծնող վերաբերում իր զավակի առողջությանը, նրանք որոշ մասը տեսնելով, որ ունեն հիվանդություններ, ոչինչ չեն անում, որպեսզի բուժեն միջև 18 տարեկան ընկած ժամանակահատված, եւ 18 տարեկանից հետո են սկսում, ասենք դրա մասին մտածելը։ Ստեղծված է հանրապետական բժշկական հանձնաժողով, կենտրոնական բժշկական հանձնաժողով, որը վերջին ուրեմն ստուգումներն է իրականացնում այն զորակոչիկների, որոնք որ արդեն պետք է գան բանակ եւ առողջական խնդիրներ ունեն եւ վերջնական լուծումը տարկետում տալու կամ ասենք որպես ծառայության համար պիտանի զինծառայողներ ուղարկելու զինվորական ծառայության որոշում է կենտրոնական բժշկական հանձնաժողովը, այսպես կոչված ген կոմիսիան նախկինում։ Ես իմ ծառայից ընկերների պաշտպանության նախարարության կենտրոնական ապարատի հանձինը սկզ զորակային վարչության զինվորական կենտրոնական զինվորական կոմիսարիատների եւ նաեւ իրավապահ մարմինների կողմից ստեղծված օպերատիվ հետախուզական մարմինների շնորհիվ լուրջ աշխատանք ենք տանում բացառելու այն թերությունները, որոնք որ նախկինում եղել են։ Կենտրոնական բժշկական հանձնաժողովի կազմը ամբողջությամբ արդեն երրորդ զորակոչն է, որ փոխվել է, եւ դրանց կազմում բացի քաղաքացիական բժիշկներից նոր ավելի բանիմաց, ավելի նվիրված բժիշկներից բացի ընդգրկված են նաև ռազմական բժիշկներ եւ ընդգրկված են նաև ռազմական ոստիկանությունից օպերատիվ հետախուզական աշխատանքներ իրականացվող մարմիններ եւ համատեղ աշխատանքի արդյունքում գրեթե բացառվում են թերությունները, որոնք որ կան։ Իհարկե մենք լուրջ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ասենք հիվանդ առողջական խնդիրներ ունեցող զորակոչիկները չզորակոչվեն։ Խոս գնաց մարդկային ռեսուրսները վարելու մասին, բանակը այդ նոր հաղթանակների անդրադրելուց հետո այն պետք է նաև պահել եւ դրա համար անհրաժեշտ է ունենալ միշտ լավ զինված բանակ։ Ադրբեջանը բավականին փոշել գումարներ է ծախսում լինանոցը հարստացնելու համար, մենք էլ արդիականացնում ենք, մենք վերջին փորձը հայ-լեհական համագործակցությունը, եթե մինչև ռազմական գաղտնիքի շեմը կբացեք այն փակագծերը, ինչ արվում արդիականացման փուլով, եւ կընտրեմ ասացեք, արդյոք մեր առաջադրած պահանջները դրանք լուծում են թե ոչ։ Ձեր կողմից առաջադրած պահանջները այդ արդիականացման փուլով մենք լուծում ենք թե ոչ, զինատեխնիկաների մասով։ Բանակը այսօր իր կայացման եւ զարգացման հերթական փուլն է անցնում, դա բարեփոխումների փուլն է, սկսած 2008 թվականից, եւ մենք բարեփոխումներ ենք իրականացնում եւ առօրյա մեր գործունեության մեջ ուսումնադաստերակցական ողջ գործընթացն իրականացնելու ընթացքում եւ պատրաստության մեջ, որը որ բերում է պատրաստականության համապատասխան աստիճանը, եւ մարտական եւ զորակային պատրաստականության համապատասխան աստիճանի պահպանման մեջ մեծ դերակատարություն ունի ոչ միայն զինվորի պատրաստությունը, այլ նաեւ մեր ռազմական կարողությունները արտահայտված սպառազինության եւ ռազմական տեխնիկայի նոր ուրեմն միջոցների ձեռբերմամբ, հին միջոցների արդիականացմամբ, որոնք որ ընդհանուր առմամբ ազդում են մեր սպառազինության եւ ռազմական տեխնիկայով հագեցման աստիճանին։ Վերջին տարիներին բավականին մեծ աշխատանք ենք այդ ուղղությամբ մենք կատարել։ Մենք իհարկե հետևում ենք, թե ինչպես է սպառազինվում Ադրբեջանի հանրապետության զինված ուժերը, նրանք արդեն իսկ իրենց սպառազինմամբ գերազանցում են այն աստիճանը, որ իրենք փորձում էին սպառազինությունների
մրցավազքով որոշակի ազդեցություն միակողմանի գործել բանակցային գործընթացում միակողմանի ասենք զիջումներ ստանալու Հայաստանի Հանրապետությունից, բայց դա իրենց մոտ չի ստացվում, որովհետև ասեմ ձեզ, որ երկրորդ անգամ հայ ժողովուրդը չի կարող պարտադրված վիճակում լինել, առաջին անգամ պարտադրված մենք պատերազմում ենք եղել, պաշտպանելով Արցախը մեր եւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրը։ Երկրորդ անգամ մենք չենք ուզում պարտադրված ինչ-որ միակողմանի զիջումների գնալ եւ որպեսզի դա չլինի, լուրջ ուշադրություն ենք դարձնում պատրաստության վրա եւ նաեւ սպառազինության ձեռքբերմամբ տեղում չենք դոփում։ Մենք սպառազինության ձեռքբերման խնդիրներն իրականացնում ենք ռազմավարական գործընկերների հետ ռազմատեխնիկական համագործակցության շրջանակներում իրականացվող նոր միջոցների ձեռքբերմամբ եւ արդիականացմամբ։ Մենք ուրեմն համատեղ արտադրություններ ենք փորձում ձևավորել ռազմական արդյունաբերության զարգացումը, հետագա զարգացումը ապահովելու համար, որը որ հնարավորություն է տալիս, որ ուժերի հավասարակշռության մեջ ոչ թե քանակական, այլ պատրաստականության որակական առումով ունենանք համապատասխան աստիճան եւ ուժերի հավասարակշռությունը պահպանել։ Այսինքն մենք նաեւ գիտենք, թե ինչ գումարներով են ձեռբերում սպառազինության համապատասխան տեսակներ ադրբեջանցիները եւ նաեւ մենք ունենք համապատասխան արտոնյալ պայմաններ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում եւ մեր իսկ հնարավորության, մեր իսկ սուղ միջոցներով, բայց այնուամենայնիվ ռազմական կարողությունները մեր այսօր համապատասխան աստիճանի են եւ մեր պաշտպանությունը, մեր անվտանգությունն ապահովելու համար լիարժեք են։ Մեր մոտ արձակողական տեխնիկան ավելի քիչ պիտի լինի, քան պաշտպանողականը, որտեղ իրենք խոսում են արձակողական տեխնիկայի մասին։ Խոսում են արձակողական տեխնիկայի մասին։ Մենք գիտեք, որ հարձակվելու ոչ մի մտադրություն չունենք։ Մենք ուզում ենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը լուծվի միայն ու միայն երկխոսության արդյունքում, խաղաղ քաղաքական պայմաններում, բայց միևնույն ժամանակ էլ ուրեմն ամրապնդում ենք մեր պաշտպանությունը։ Պաշտպանողական խնդիրների իրականացման համար, բացի նրանից, որ մենք ունենք պաշտպանողական համապատասխան միջոցներ, մենք նաև ինժեներական համապատասխան աշխատանքներ ենք իրականացնում եւ իրականացրել ենք, այդ աշխատանքները շարունակական են, որպեսզի ինժեներական սարքավորումների մի այնպիսի համակարգ ստեղծենք, որը իր խորությամբ գրեթե կասեցնի, գրեթե աննարին դարձնի դասական ոճով, այսպես լայնամասշտաբ հարձակումը հակառակորդի կողմից։ Եվ այդ ամենը, կարծում եմ, մեզ մոտ հաջողում է։ Այսօր մեր զինծառայողները դեմ առ դեմ կանգնած իրականացում են իրենց առջև դրված խնդիրները եւ առաջի գծում ստեղծված անվտանգության համակարգը, ստեղծված պաշտպանության համակարգը թույլ է տալիս, որպեսզի մենք լիարժեք մեր պաշտպանությունն իրականացնենք։ Դա չի ասում, որ մենք չունենք հարձակողական հնարավորություններ, յուրաքանչյուր պաշտպանություն իր մեջ պարունակում է նաև հակահարձակողական, նաև հարձակողական գործողություններ, այն հայտնի խոսքերով, որ լավագույն պաշտպանությունը դա հարձակումն է, եւ մենք ունենք պլաններ, այդ պլանների համաձայն, եթե հանրարժություն կլինի, մենք կարող ենք նաև գնալ այսպես խաղաղության պարտադրման հարձակողական գործողությունների կամ նաև ուժի կիրառման կասեցման, եթե պետք լինի, հենց հակառակորդի տարածքում մեր հրամատների ցանկու։ Մի սկզբային թեմա կա, որը առաջին դիցնա։ Մենք արդեն 3 տարի երևի լիակատար հզորությունը մենք կարող ենք ցույց տանք։ Ես օրինակ որպես պրոֆեսիոնալ նայել եմ թուրքերի հավաքած կլիպները իրան զորավարժությունից, ոնց ասեմ, մանր ժուլիկությունն է։ Մենք, ես ինձ երբեք թույլ չեմ տալի ապահովել այդ քրական խտությունը, ոնց որ կա, բայց ես
մենք նաև մեր հնարավորություններից ելնելով ավելի լայն կկիրառենք տեխնիկական միջոցներ։ Այն միջոցների մասին, որի մասին դուք ասում եք, իհարկե մեր այսօր ռազմական արդյունաբերության ոլորտում դրանք իրենց օգտագործման եւ այսպես կատարելության աստիճանին արդեն հասել են, մնում է որպեսզի մենք առավել վտանգավոր ուղություններով դրանք ներդնենք։ Պարոն նախարար, հիշատակեցիք հրադադարի օրվա մասին, մայիսի 12-ի։ Հրադադարից հետո 90-ականների կեսերին պատերազմը վերսկսում է, անհավանական կամ գրեթե անհավանական էր դիտվում, այդպես էր մեկնաբանվում քաղաքական գործիչների շատերի կողմից։ Վերջերս, հատկապես վերջի շրջանում, վերջի տարիներին այդ մասին բավական զգուշավորությամբ է խոսվում, այսինքն տարիների ընթացքում սան եւ ավելի կարծիք փոխվեց իական օրը։ Ինչի հաշվին փոխվեց այդ կարծիքը եւ ի վերջո այս զարգացումների դրամաբանությունը ու այդ անում։ Դեպի պատերազմ, թե ավելի շատ դեպի վերջում ենք հավատանք, որ քաղաքակիրթ լուծում հնարավոր է։ Հրադադարի պայմանագրի ստորագրումից հետո իրոք որ սկզբնական շրջանը բավականին խաղաղ վիճակ էր, որովհետև ի վերջո չպետք է մոռանանք, որ հրադադարի պայմանագիրը ստորագրվել է Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ղեկավարության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զինված ուժերի ղեկավարության միջև Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ եւ այն ժամանակ հակառակ կողմը ստիպված էր դրան գնալ, զգում էր մեր հնարավորությունները, մեր ուժը, մեր պատրաստակամությունը ամեն ինչ անել, որպեսզի այն անվտանգության գոտին, որը որ գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի շուրջը, լիարժեք ապահովի Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության խաղաղ արարումը։ Իհարկե պատերազմից հետո պատերազմի այսպես իրավիճակը, դժվարությունները եւ այն այդ դաժանությունները կամաց-կամաց մոռացվում են եւ նոր ղեկավարության գալով, նոր հրամանատարների արգայության պայմաններում կամաց-կամաց մոռացվում է եւ իշխանության են գալիս կամ հրամանատարության ղեկն են վերցնում մարդիկ, որոնք որ ընդհանրապես պատկերացում չունեն, թե ինչ է պատերազմը եւ ինչպիսի դաժան պայմաններ կարող են լինել մանավանդ մարդկային կորուստների առումով եւ 96-2000 թվականները նրանով էին առանձնահատուկ, որ մեկ ընդմերդ դիվերսիոն հետախուզական գործողություններ էին լինում, փորձեր էին լինում ներթափանցելու, փորձեր էին լինում առաջի գծում համապատասխան ներգործություն ունենալու առաջ հակառակորդի կողմից, եւ բոլոր այդ սադրանքներին մենք լիարժեք պատասխան էինք տալիս եւ շատ տեղերում նաեւ կանխարգելում էինք։ 2000 թվականից այս կողմ մինչև 2005 թվականը համապատասխան աշխատանքներ տարվեց ինժեներական կառույցների սարքավորման եւ դիրքերի դասավորվածության մեջ փոփոխություններ մտցնելու միջդիրքային տարածքների այսպես յուրացմամբ եւ հակառակորդը փորձեց դիրքերը առաջ տալ, մենք կարողացանք բավականին լուրջ աշխատանք տանել, կանխարգելել, շատ դեպքերում ինքներս էինք այն բարձրունքները, որոնք որ մեր համար ավելի բարելավ պայմաններ կստեղծեն պաշտպանությունն իրականացնելու համար, որպեսզի մենք գրավ էինք եւ դա կարողացանք իրականացնել։ Զուգահեռ նաեւ եղան մի քանի դիվերսիոն հետախուզական գործողություններ հակառակորդի կողմից, 2008 թվականի մարտի 4-ի դեպքը մարտակերտում կհիշեք եւ հիշում եք, որ ինչպեսի հակահարված ստացան։ Դրանից հետո կարծում եմ, որ հակառակորդի ղեկավարությունը այսպիսի մի քաղաքականություն որդեգրեց, որ բանակցային գործընթացի շրջանակներում հանդիպումներից առաջ եւ հանդիպումներից հետո սրել իրավիճակը, այսինքն փորձել այդ իրավիճակի սրմամբ ինչ-որ պարտադրանքի իրավիճակ ստեղծել
Հայաստանի Հանրապետության ղեկավարության համար, որ իհարկե ես ասացի մեր կողմից անընդունելի է, որտեղ մենք լիարժեք մեր պաշտպանությունը կարողանում ենք իրականացնել։ Գտնում եմ, որ լարվածությունը առաջի գծում ստեղծում է հենց դրա համար։ Բանակցային գործընթացում ուժի տեսանկյունից ներգործություն կատարելու Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության վրա ինչ-որ, ասենք, ավելի լավ իրավիճակ կորզելու համար իրենց համար, բայց ինքներս նկատել ենք, որ դա չի ստացվում, որովհետև մենք պատրաստ ենք այն բնագծերի, այն սահմանների պաշտպանությանը, որ այսօր կանգնած է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի զինծառայողները, և նրանք հաստատակամ են, և նրանք շատ հեշտությամբ, որովհետև բարձր պատրաստություն ունեն, որակական առաջընթացը միշտ նկատվում է, հեշտությամբ իրականացնել այդ խնդիրները։ Իրավիճակի սրումը իհարկե տանում է լարվածության։ Լարվածություն, որը Հարավային Կովկասի համար, այսպես արդեն վերջին 20 տարիներին, եթե խորհրդային ժամանակահատվածում բնորոշ իրավիճակ է, և լարվածություն, որը ինչ-որ մի տեղ մեզ ավելի զգոն է պահում։ Ես կասեի հետևյալը, որ միշտ, այսպես եմ արտահայտում, դա Աստված մեր ուժերի ներածի չափով այնքան մեզ հնարավորություններ, այնքան մեզ փորձություններ նաև, որպեսզի զգոնության այդ իրավիճակը մենք չկորցնենք, որովհետև զգոնության իրավիճակի պահպանմամբ մենք կարող ենք միշտ պատրաստական լինել միասնական կերպով պաշտպանելու մեր հայրենիքը։ Բայց իրավիճակը, այսպես լարված, կայուն իրավիճակ է, բացառել պատերազմական գործողությունները ընդհանուր առմամբ չի կարելի, որտեղ մենք հենց դրան ենք պատրաստում, բայց ասել, որ այսօր, ասենք, այսպես արդեն իսկ կարող են լինել պատերազմական գործողություններ, իրադրության վերլուծությունը ցույց է տալիս, որ դերևս ջանքեր գործադրում ենք մենք, դերևս նաև մեր հակառակորդն էլ հասկանում է, որ ամեն ինչ պետք է անել խաղաղ պայմաններում հակամարտության խնդիրները լուծելու համար։ Նախարար, եթե կարելի է մի հարցել, ասացեք, խնդրեմ, հրադադարը մեզ պարտադրեցին, թե խնդրեցին, որովհետև որոշ տեղերում մեր դիրքերը դեռ այնքան էլ նպաստավորու լավը չէին ու կարելի էր հասնել ավելի լավ դիրքերի, այսօր ավելի անխոցելի բարձունքներ ունենալու համար, իհարկե միջազգային համակարգին ազդեցություններ կային, բայց ես կուզեմ դուք հստակ ձևակերպում տայինք սրան, ասացեք, խնդրեցին մեզ, թե մենք գնացինք դրան, որովհետև այն ժամանակ խոսք էր, որ եթե չմիջամտենք, մենք նույնիսկ կհասնենք անձակը։ Կարճ ասեմ, երևի խնդրանքի պայմաններում մենք գնացինք դրան, հասկանալով, որ պետք է պատերազմը վերջացնել, անվտանգության գոտին, որը որ ապահովում է Ղարաբաղի ժողովրդի խաղաղ արարումը ստեղծված է, պետք է գնալ բանակցային գործընթացի հարցի լուծման ուղղությամ։ Հնարավոր չէ հաղթողի դիրքերից բռնի քայլել Կարծում եմ, որ այսօրվա մեր ստեղծված դիրքերը մանավանդ Լեռնային Ղարաբաղի տարածքում լիարժեք ապահովում են մեր պաշտպանությունը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում այսօր չկա որևիցե մի խաղաղ բնակավայր, որ լինի գնդակոծության ներքո։ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ 26 բնակավայր էր և նրանց հողատարածքներ գտնվում են հակառակորդի գնդակոծության ներքո, և այս կամ այն լարված իրավիճակում նրանք կարող են գնդակոծել, բայց դրա ելքն էլ մենք գտել ենք, համապատասխան դիրքեր ենք կահավորել, որոշ տեղեր նաև մեր հրամանատարների տեղանային հնարամտության շնորհիվ կարողանում ենք ազդել հակառակորդի վրա, որպես նրանք այսպես զերծ մնան կրակոցներից։ Պարոն նախարար, ուզում նորից վերադառնալ մայիսի 9-ի տոներին, և այսպես առնչվող մեկ թեմային անդրադառնալ,
Սովորաբար զանգվածային լրատվամիջոցների համար տոներ լուսաբանելու, հատկապես մայիսի 9-ի տոնը լուսաբանելու, առընդեր նաև մենք բազմաթիվ սոցիալական խնդիրների մասին ենք խոսում, թե երկրորդ աշխարհամարտի մասնակիցների, թե նաև Արցախյան ազատամարտի մասնակիցների, ովքեր սոցիալական խնդիրներ ունեն, հաշմանդամություն ունեն, առողջական խնդիրներ ունեն, բնակարանների խնդիրներ ունեն, այսօր ինչպես է գնահատում իրավիճակը սոցիալական այդ մարդկանց սոցիալական վիճակը, որոնք դրա կարիք ունեն, որովհետև բացառապես երեք մեր լրագրողը կառավարության դիմաց հանդիպել էր ազատամարտիկների, ովքեր վիրահատության խնդիր ունեն այսօր, սակայն ֆինանսապես չեն կարող վիրահատվել։ Ես գտնում եմ, որ մեր այսօրվա հնարավորության շրջանակներում սոցիալական խնդիրները փորձում ենք մաքսիմալ լուծում տալ եւ զինծառայողների սոցիալական վարչության կողմից, որը որ պաշտպանության նախարարությունը գոյություն ունի զինծառայողների քաղաքացիական հատուկ ծառայողների համար եւ նաեւ պատերազմի մասնակիցների, զոհված ազատամարտիկների ընտանիքների եւ հաշմանդամների համար։ Այդպիսի խնդիրներ միշտ էլ ծագելու են եւ հենց կարող եմ ասել այսօր ինձ մոտ ընդունելության օրը եւ ընդունելության ժամանակ ինձ մոտ ներկայացողների մեծ մասը ոչ թե զինծառայողներ են, այլ պատերազմի մասնակիցներ են, նրանց ընտանիքի անդամներ են, որոնք որ գալիս են եւ փորձում են, որպեսզի իրենց խնդիրները լուծեն, ասենք օգնություններ, տարբեր տեսակի օգնություններ, առողջական խնդիրներ լուծելու, ընտանեկան խնդիրներ լուծելու, բնակարանային պայմանները բարելավելու համար։ Այսօր ուրեմն զոհված ազատամարտիկների ուրեմն սոցիալական խնդիրները լուծվում է կառավարության կողմից տրամադրվող գումարների հաշվին, հերթում հանրապետությունում կան շուրջ 2000 հերթագրվածներ, ես նկատի ունեմ զոհված ազատամարտիկներ, առաջին երկրորդ կարգի հաշմանդամներ եւ Հանրապետության նախագահի ցուցմամբ 2013 թվականին հատկացվող շուրջ 3 միլիարդ դրամի շրջանակներում մենք ամբողջովին լուծելու ենք այն ընտանիքների բնակարանային խնդիրները, որոնք որ անօթևան են, հատկացվող դրամական միջոցները տրամադրվելու են եւ անօթևաններ 2013 թվականին չեն լինելու։ Մյուս տարիների ընթացքում արդեն մենք ուշադրություն ենք դարձնելու այն ընտանիքներին, որոնք բնակարանային պայմանները բարելավման կարիք ունեն։ Մեզ համար կընդհանրացնեք, պարոն նախարար, մեր այսօրվա հանդիպումը, հիմա որ ասենք հակառակ է ձեր տպավորության մեր դրագրական, մեր Հայաստանի դրագրողական դաշտի ինչ է հետաքրքրում։ Մենք ընդհանրապես բանակի հանդեպ ադեկվատ մարդիկ ենք, թե չէ բոլորս։ Զանգվածային լրատվամիջոցների հետ աշխատանքը ինձ համար անչափ կարևոր է ներկայացնելու, լուսաբանելու յոչո մեր գերատեսչության առջև ծառացած խնդիրները եւ դրա շրջանակներում նաեւ իմաստավորելու մեր անցած ճանապարհը, մեր պայքարը։ Ի վերջո մենք խնդիր ունենք եւ բնակչության եւ նաեւ մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղությամբ կատարվելիք, որտեւ նրանց պետք է պատրաստել հայրենիքի պաշտպանության, ընդ որում ոչ միայն ուրեմն մատաղ սերնդին, մեր երեխաներին, այլ նաև նրանց, ովքեր որ բանակով կամ պատերազմով անցել են եւ այսօրվա զորավարական ռեսուրսնի կազմն են հանդիսանում եւ վաղը համալրելու են բանակը մեր երկրի պաշտպանությունն իրականացնելու համար։ Մեր լրագրողների հետ աշխատանքում ես ասում եմ հետեւյալը, որ ես պատասխանատու եմ դժվար իրավիճակի համար։ Ի վերջո պաշտպանության նախարարության խնդիրը երկրի պաշտպանությունն է, անհրաժեշտության դեպքում կռվելն է եւ զոհվելն է հայրենիքի համար։ Իսկ դժվար իրավիճակում մենք միասնական ենք, որտեղ որ չկա ոչ դիմություն, ոչ ընդդիմություն, բոլորը մեկ խնդիր են կատարում եւ իմ խնդրանքը ցեղել է, որ ինձ հետ աշխատել հենց այդ սկզբունքից ելնելով, իրավիճակը ներկայացնելուց, իհարկե, եթե կան անհատական քննադատության պահեր, մենք ընդունում ենք,
պետք է ավելի կառուցողական լինենք բանակի նկատմամբ նրա ներսում կատարվող իրադարձությունները ներկայացնելուց մենք պետք է հաշվի առնենք նաև այն խնդիրը այն ռեժիմը որը որ գոյություն ունի գաղտնիության ռեժիմը եւ շատ դեպքերում ոնց որ ասում են հակարագուրթի ջրաղացին ենք մենք ջուր լցնում բայց այնուամենայնիվ եթե քննադատությունը ներկայացնելը կառուցողական է մեզ համար անձամբ իմ համար ընդունելի է ոչ մի մտավախություն ներկայացնելու իրավիճակը կամ այլ տեսակետ արտահայտելու մեջ բանակի ղեկավարության մոտ անձամբ ինձ մոտ երբևիցե չկա որովհետև ես միշտ գտնում եմ եթե չկա երկրորդ տեսակետ ապա այլ ինչից ընտրել լավագույնը այդ տեսակետների արտահայտումը հնարավորություն է տալիս որպեսզի մենք գնահատենք մեր առջև կատարած մեր առջև դրված խնդիրները գնահատենք նաև լավը ի վերջո եթե առաջ են գնում եւ նաեւ պետության մեջ եթե առաջ են գնում ապա պետք է լինեն այդ լավագույն օրինակները եւ իհարկե դասեր քաղենք այն բոլոր թերություններից բաստողումներից դժվարություններից որոնք որ կան այսօր բանակում եւ դա մեզ համար ընդունելի է գտնում եմ որ Հայաստանի զանգվածային լրատվամիջոցներում տիրող այսօր իրավիճակը համապատասխանում է այսօրվա իրականությանը եւ ի՞նչու մենք տարեստարի ստեղծում ենք համապատասխան դաշտ ավելի բաց աշխատելու ոչ միայն բանակի այլ յուրաքանչյուր գերատեսչության նկատմամբ մեր տարածքը եւ մեր թվակազմը անգամ փոքր է որ կապը բանակի հասարակության մեջ զինծառայողների ծնողների հետ այնքան սերտ է որ որևիցե մի բան մենք չենք կարող եթե ուզենք էլ թաքցնենք բայց մենք չենք էլ ուզում որովհետև մենք պետք է այնքան բաց լինենք հասարակության առջև որքան որ ծնողները զգան որ մենք իրենց պաշտպանությունը իրենց որդիների միջոցով լիարժեք իրականացնում ենք իսկ պաշտպանությունը մենք իրոք լիարժեք իրականացնում ենք ուզում եմ նաև հավաստիացնել այս տոնական իրավիճակի տոների նախորեին որ հրամանատարական կազմը մեր պատերազմով անցած եւ հմուտ հրամանատարներ են շատ-շատեր երիտասարդ սպաների մեծ մասը անցնում է մարտական հերթապահությամբ առաջին գծում ծառայություն է տանում որը որ նույն մարտական իրավիճակն է մեր ազգային բանակի ստեղծման ակունքներում այնպիսի առանձնահատկություններ են դրված եղել, որը որ բերել են նրան, որ հակառակորդի նկատմամբ մենք առավելություն ենք ունեցել մարտական ոգու մեջ, բարոյական մակարդակի մեջ։ Իսկ դրանք այնպիսի հատկանիշներ են, ինչպիսիք են, ասենք, մարդկային արժեքները, մարդկային հարաբերությունները, բանակային ընկերականությունը, հրամանատարի անձնական օրինակը, վերլուծությունը նաև պատերազմի ժամանակ իրենց կյանքը տվածների մեջ ցույց է տալիս, որ բավականին մեծ քանակությամբ հրամանատարներ են իրենց կյանքը տվել, որովհետև նրանք եղել են առջևից, տարել են իրենց հետևից ստորաբաժաններ, շատ-շատերը վիրավորված են, շատ-շատերը նաև այսօր շարունակում են իրենց ծառայությունը եւ մարտական հերթապահության մեջ չի եղել չկա ու չի լինի երբևիցե մի այնպիսի իրավիճակ, երբ ժամկետային զինծառայողը, շարքային զինվորը մնա մենակ։ Դեռ շատ-շատ պարագաներում մենք, քանի որ պատերազմական գործողություններ չկան, հարաբերական խաղաղություն է, որևիցե խնդիր կատարելու համար կանխարգելելու կամ ետ մղելու ինչ-որ մի դիվերսիաներ, սադրանքներ, մենք ժամկետային զինծառայողներին մի քիչ հետ ենք պահում, այդ խնդիրներին ընդգրկում ենք ավելի հմուտ պայմանագրային զինծառայողների պրոֆեսիոնալ կազմը եւ ի ուրախություն մեզ այդպիսի խնդիրներ կատարելու ժամկետային շատ-շատ զինծառայողներ իրենք են նետվում լրացնելու այդ շարքը որը որ ընդհանուր միաձուլված պետք է լինի երեկվա փորձառու հրամանատարի փորձառու զինծառայողի եւ այսօրվա գրագետ հրամանատարի եւ մարտական համապատասխան վարպետությամբ երիտասարդ զինվորի միջև, որը որ միանշանակ կտանի դեպի հաջողություններ եւ հաղթանակներ։ Օգտվելով առիթից
Քանի որ մայիսյան տոներն են, ես շնորհավորում եմ ողջ հայ ժողովրդի տոնը, հաղթանակի տոնը, Շուշիի ազատագրման պաշտպանության բանակի կազմավորման օրը, պաշտպանության բանակ, որը որ հարազատ է նաև իմ համար, երկար տարիներ ես այնտեղ ծառայել եմ և ղեկավարել եմ, և ուզում եմ, որ մենք բոլորս հպարտություն ապրենք մեր տարած հաղթանակների համար, ուզում եմ, որպեսզի այդ հպարտության մեծ մասը, այդ հատկանիշները, որոնք որ անընդհատ մենք պետք է վերագնահատենք և վերարժևորենք, կարողանանք պատշաճ կերպով ներկայացնել և հասարակությանը, և փոխանցել մեր մատաղ սերնդին, զավակներին։ Իսկ մատաղ սերնդի մեր հայրենակիցների, զավակների մեծ մասը այդ հպարտությունը ապրում են իրենց ծնողների հետ միասին, որովհետև ծառայում են այսօր բանակում, պաշտպանում են մեր հայրենիքի սահմանները, և ցանկանալ միայն ու միայն անել ամեն ինչ, այնքան հզոր լինել, որ մեր երկինքը, մեր իրավիճակը միշտ լինի խաղաղ, իսկ բանակն էլ կատարել, և խոսք եմ տալիս, որ կատարելու է մեր հայրենիքի պաշտպանության ամենավսեմ, ամենավեհ խնդիրը։